ժամանակ հատվածում գրանցվել է 575 վթար, որից 161-ը ջրագծի, իսկ 417-ը կողովագծի։ Վթարավերականգնողական աշխատանքների ընթացքում քանդվել է 256 մետր քառակուսի ասֆալտ, որից 155-ը վերականգնվել է, իսկ մնացածը կվերականգնվի հաջորդ շաբաթվա ընթացքում։ Իրականացվել են 27 վթարային ջրանջատում, 5 դիտավորի վերանորոգում և 139 հեղատացանցի մաքրման աշխատանքներ՝ Դավիթանատ, Ռուբինյանց, Նոր Արեշիցյան փողոց, Այվազովսկի փողոց հասցեներում։ Շատ բարի, ես բանը էլ ուզում եմ հասկանայի, ինչ-որ ձեր մոտ բանը փոխվել, միակ ոնց որ տենց նորմալ կազմակերպողը խողովակների փոխարինման ձեր կազմակերպությունները տենց խնդիր չէ լինում, էլի։ Ասենք Կիևյան Օրբելի խաչմերուկից, ասենք ավազը բերած լցած է, վրեն ոչ մի ծածկ չկա ընդհանրապես, նշանները գետնին տապալված է, ու ասենք քամին էլ տալիս այդ ավազը ես կոմ է կոմը տանում։ Ու չգիտեմ է երբանից է էլի էդի անգեղծ, ես երեկ երեկոյան եմ տեսել։ Ենթադրում եմ ուրբաթ բերը թողել են, շաբաթ կիրակի դենց գործի ոչ աշխատանքային ժամը, երկու շաբթի օր ասել են լավ գործ կանենք։ Խնդրում եմ բոլոր տեղերը, պարոն Կարոյան, պարոն Արեյան, խնդրում եմ մի հատ ուշադրություն դարձնենք, էլի հասկանանք ինչ են անում։ Նույնը Շինարարներ փողոցի վրա, ասենք բաննա, հեծնա։ Կարելի է պարոն քաղաքապետ։ Այո։ Ձեր ասած տեղը Կիևյան 7 հասցենա, ԱԿԱՑ-ով իրենց բարտադիր կապիտալ ծախսերով աշխատանք են կատարում, առաջին ապացուցում արել են մեկ շաբաթ առաջ։ Այստեղ խնդիրն այլ է, պարոն քաղաքապետ, խնդրեի շատ հստակ ձևակերպենք պատասխանատվությունը։ 12 վարչական շրջանի ղեկավար ունեն ստորագրած պայմանագիր Յոլաջրի, Հեցի, Գազպրոմի և ԿԱՊ-ի հետ։ Այդ պայմանագիրը վերաբերում է վթարավերականգնողական անհետացկելի աշխատանքների և ոչ հետացկելի նոր կոմունիկացիաների անցկացման աշխատանքների երկու կողմերի պարտավորությունների։ Պայմանագրում հստակ գրված են բոլոր պայմանները, տեխնիկական առաջադրանքի բոլոր պահանջները, այդ թվում շինհրապարակի կահավորումը, բոլոր դետալները գրված են այդտեղ։ Մեկ տարի ուժ ունի պայմանագիրը, կնքվել է մարտ ամսին։ Ես ուղղակի պարոն քաղաքապետ, խնդրում եմ ձեր հանձնարարականը, վարչական շրջանների ղեկավարները 180 աստիճան պատտվեն և կատարեն իրենց պարտականությունը այս պայմանագրի վերահսկողության նկատմամբ։ Պայմանագրի պայմանների ողջ վերահսկողությունը դրված է վարչական շրջանի ղեկավարի վրա։ Պայմանագրի չկատարման վարչական պատասխանատվությունը կրում է կատարողը՝ Յոլան, կառուցապատողը, Հեցը, Գազպրոմը, և վարչական տուգանք նշանակելու իրավունքը տրված է վարչական շրջանի ղեկավարին։ Խնդրեք, որ նոր են սկսվել աշխատանքները, բոլորը մի հատ վերանայեն իրենց մոտեցումները և հստակ կատարեն իրենց պարտականությունները, խիստ վերահսկողություն, պատժելի վերջին աստիճանի վերահսկողություն մատակարար կազմակերպությունների նկատմամբ։ Բոլոր մատակարարները ունեն այս խնդիրը, շատ դեպքերում դրանց շինարարները լկտիացել են արդեն, պարոն քաղաքապետ, և ես նաև վարչության աշխատանքի նկատմամբ ունեմ իմ խնդրանքը ձեզ, առաջարկը, որ կոմունալ տնտեսության վարչությունը ևս ամբողջությամբ վերանայի իր մոտեցում այս աշխատանքների նկատմամբ։ Հակառակ դեպքում մենք ունենանք այս խնդիրը քաղաքում։ Բոլոր շինարարները ուղղակի անխնա լկտի վերաբերմունք են ցուցաբերում համայնքային սեփականության հանդեպ։ Վերականգնման որակը պետք է գա իր տեղը, պարոն քաղաքապետ, և առաջին օղակը, որ պիտի անի այս հսկողությունը, վարչական շրջանի ղեկավարն է կնքված պայմանագրի հիման վրա։ Սա քաղաքացիական իրավական պայմանագիր է, որը տպագրվել է պաշտոնական տեղեկագրում։ Այս պայմանագրի օրինակը կիրառում են նաև բոլոր մարզերում։ Մեր գրած պայմանագիրը տիպայնացվել է բոլոր մարզերում տարածքային կառավարման նախարարության կողմից։ Այսինքն այստեղ որևէ բան, այլ այնքան է մարզազնյութը, մնում է սրա իրագործումը։ Կներեք։ Պարոն Արայան, մենակ Վիոլային ու Հեցին չի վերաբերվում, հարգելի վարչական շրջանի ղեկավարներ, հիմա որ սկսեմ ձեր կոմունալ վարչություններով զբաղվեք, հետո կասեք լիազորություններ տանում են, մենք չենք կարող աշխատենք։ Ես վստահ եմ, ձեր կոմունալ վարչությունները պարզապես դուրս չեն գալի, չեն շրջում, տենան ինչ խնդիրներ կա, էլի։
Ով այդ հարցը օրինակ բարձրացրեք արաբկիր վարչական շրջանը։ Կիևյանը բերե ավազը լցած ամբողջությամբ, քամին տալիս է դուս գալի, վրան ոչ մի ծածկ չկա, ընդհանրապես էլի թեկուս բերել են, ես չգիտեմ էլ մեր պայմաններով կա, կարան բերեն տես փողոցի մի մասը լցնեն, թե չլցնեն, չկա։ Հիմա որ սկսեմ կոմունալ վարչություն աշխատակիցներով զբաղվել, թե ով ինչ անում, հետո ասեմ պետք է փոփոխություն անեք, դե ասեք բանա, մեր լիազորությունները մեզանից տանում եք, դες չլինի։ Ու բացի դրանից էս ոչ միայն Վիոլայն ու Հեցին է վերաբերվում կամ այլ օպերատորներին ու հետ պայմանագրեր ունենք էլի, մենք մանկապարտեզներ ենք վերանորոգել, չգիտեմ, այլ բաներ ենք արել, որոնք ունենք հետ երաշխիքային սպասարկում, հա, այդ մի տարին, այսինքն եթե իրենք աշխատանքի ընթացքում վատ են արել, մի տարվա ընթացքում պետք է այդ թերությունները բանանեն, անունը վերացնեն։ Հետևաբար պետք է հսկեք, որ այդ այն խնդիրները ինչ որ եղել է իրանց պատճառով, դրանք կամ վերահսկեն, որպեսզի մենք հավելյալ գումար չծախսենք։ Բոլորիդ հետ առանձին, որ խոսում եք, ասում եք, ստեղ խնդիր ունենք, ստեղ բան փող հատկացնենք, ես լուծենք, այն անենք։ Իսկ եթե շինարարը արդեն պարտաճանա չա, ինչ որ բան թերի արել, որը այդ մի տարվա ընթացքում ի հայտ է գալի, թողա վերացնի այդ ամեն ինչը։ Ինչենք մենք, ինչի մենք պետք է համանքից փող բանանենք։ Ի բանկային երաշխիքներն է փարկացում, ունեն գդիմենք բանկ, այդ երաշխիքները կքաշի։ Այդ ձև է աշխատել, ուրիշ ձև չի աշխատելու։ Միջև ֆինանսական մասով մենք չկա ազդեցություն չունենանք այդ մարդկանց վրա, ուրիշ ձև չի աշխատել, համոզելով, խնդրելով չի լինում դա։ Խնդրում եմ բոլոր վերանայեք այդ այն ձեր անցած տարի ինչ աշխատանքներ որ իրականացրել են ու մի տարվա այդ որպես հանձնարական ու մի տարվա ընթացքում ու դեռ երաշխիքային ժամկետի մեջ է, մի հատ հասկացեք ինչ թերություններ կա, վերացնեն։ Աջապնյակ վարչական շրջան 16 թաղամասի առաջի շղթայում բարեկարգում ենք իրականացրել, այդ ամբողջ այդ փափուկ բանը, հատակը, որը որ կա, ամբողջությամբ դուրս եկած է։ Ես չգիտեմ ինչն է խնդիրը, ես չեմ ուզում դետալների մեջ մտնեմ, հետ երաշխիքային սպասարկման մեջ է, թուգամ վերականգնեն։ Մեկ էլ այդ խոսեցինք արդեն, որ այդտեղ խաղեր կային, որոնց տակ ինչ-որ խոշոր քարեր է լցված, դա ավաս պետք է լինի, էլի։ Ինչ-որ մեկը հանգրցեք ինգնի, դե կվնասի իրեն։ Եվ ապան հակապետ։ Այդ որպես առանձին հանձնարական աջապնյակ վարչական շրջանին, մի հատ էլ բան, շինբարեկարգման վարչություն, Դավթաշենի հետ Եղվարդի խճուղում ռոռոկման խողովակը, որ փոխում ենք հիմնական գիծը, ավարտել ենք, թե ոչ։ Իսկ երբ է պլանավորվում։ Կտեղեք ասում, որ շատ բարի։